Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը այսօր հայտարարել է, որ Անկարան և Մոսկվան արձանագրություն են ստորագրել ռուս-թուրքական համատեղ կենտրոնի ստեղծման մասին, որը պետք է հետևի Լեռնային Ղարաբաղում հրադադարի ռեժիմի պահպանմանը։ Այս մասին հայտնում են ռուսական լրատվամիջոցները։ Նա մասնավորապես նշել է, որ այսօր առավոտյան Լեռնային Ղարաբաղում հրադադարի սահմանման վերահսկման և մշտատրկման թուրք-ռուսական համատեղ կենտրոնի մասին փոխմբռնման հուշագիրը ստորագրվել է։ Նա նաև հույս է հայտնել, որ Սիրիայում, ինչպես և Լեռնային Ղարաբաղում, կապահովվի արդար խաղաղություն։ Հիշեցնենք, ավելի վաղ ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել էր, որ Ղարաբաղում դիտորդական կենտրոն տեղակայելու մասին Թուրքիայի հայտարարությունը հակասում է Կրեմլի տեսակետին։